Սեպտեմբերի 9-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածինում Գարեգին Երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ մեկնարկեց միջազգային կրոնական ազատություն և խաղաղություն համաժողովը։ Կաթողիկոսական նստավայրում համախմբվել էին եկեղեցիների, միջազգային կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչներ, գիտնականներ ու փորձագետներ, քննարկելու համաշխարհային հոգևոր մշակութային և պատմական ժառանգության պահպանության հարցը, ինչպես նաև մշակելու ամբողջ աշխարհում կրոնական ազատության և մշակութային ժառանգության պահպանման վերաբերյալ առաջարկություններ, որոնք կարող են լայնորեն կիրառվել հետագայում։ Առանց ազատության և խաղաղության գաղափարների վերաբերյալ կրոնական վսեմ ըմբռնումի հնարավոր չէ հասնել մարդկային ազատությունների ու իրավունքների ճշգրիտ ընկալմանն ու իրացմանը ողջունի խոսքում, ասաց նորին սրբությունը։ Բարձրաշնոր հոգևոր հայրեր, մեծահարկ, տիկնայք և պարոնայք, ուրախ ենք ողջունելու ձեզ հայոց հոգևոր կենտրոն Մայրաթոր Սուրբ Էջմիածնում և բերելու հայրապետական մեր օրհնությունը միջազգային կրոնական ազատություն և խաղաղություն խորագրով այս համաժողովի անցկացման առթիվ։ Գնահատելի են Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գործող Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանության գրասենյակի և հանձնախմբի ջանքերը այստեղ մեկտեղելու ազատության ու խաղաղության վեհ գաղափարների համար իրենց ծառայությունն աշխարհում բերող նվիրյալների, որոնց համատեղ ջանքերի համագումարը մեծապես կնպաստի այդ գաղափարների վերարժևորմանն ու ամրապնմանը։ Ազատության և խաղաղության գաղափարները մարդկության պատմության տարեկիցներն են և այսօր էլ շարունակում են մնալ արդիական, մանավանդ, երբ աշխարհի տարբեր մասերում բռնությունների, հակամարտությունների, պատերազմների արկայությունը հաճախ փորձ է արվում հիմնավորել ազատության կամ խաղաղության հաստատման կեղծ օրակարգով։ Քրիստոնեական մտածողության համաձայն ազատությունը դրսևորվում է բարձրյալի կամքի հետ մարդկային կամքի ներդաշնակությամբ։ Այս համազումով է Պողոս առաքյալը հայտարարում, որ Տիրոջ հոգին է, այնտեղ ազատություն է։ Հիրավի, առանց ազատության և խաղաղության գաղափարների վերաբերյալ կրոնական վսեմ ըմբռնումի հնարավոր չէ հասնել մարդկային ազատությունների ու իրավունքների ճշգրիտ ընկալմանն ու իրացմանը։ Աշխարհիկ հասկացողությամբ ազատությունը մեկնաբանվում է որպես անձի կամարտահայտման և ազատ գործելու իրավունք, այլոց ազատությունների հանդեպ վտանգների ու սահմանափակումների բացառումով։ Ազատության գաղափարի ըմբռնումները, ինչպիսի հիմքի վրա էլ կառուցվեն, անվիճարկելիորեն պիտի կոչված լինեն ծառայելու մարդկանց ներդաշնակ ու խաղաղ համակեցության ապահովմանը։ Սուրբ գրային «Հերկիր խաղաղություն, իմ մարդիկ հաճություն» պատգամի իրագործմանը։ Այս իմաստով ցանկանում ենք բարձրաձայնել մեր երջանկահիշատակ նախորդներից Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի խոսքերը խաղաղության մասին։ Ամեն բանի մասին կարելի է տարակարծիք լինել և վիճել։ Խաղաղության հրամայականը սակայն վեր պետք է լինի ամեն վեճից և դառնա բոլորի համար մտածելու և գործելու գերագույն կանոն։ Մեր հոգևորականների սարաքելությունը պետք է լինի մեր հոգու բոլոր ուժերով աղոթել Աստծուն և չտկարացող եռանդով գործել, բարոյական ուժը առավել ու առավել հզորացնելու ուղությամբ, որպիսի ազգությունների ու պետությունների միջև ստեղծվեն խաղաղարար հարաբերություններ բոլոր տեսակի հարցերի լուծման ճանապարհի վրա։ Սիրելիներ, Աստծո օրհնությունը, կյանքի առաջընթացն ու երջանկությունը խաղաղության մեջ է նաև հույսը գալիքի, քրիստոնյաներից համար խաղաղության կոչել եւ խաղաղություն հաստատել նշանակում է վկայել Քրիստոսին։ Մեր Տիրոջ ու Փրկչի պատգամն է խաղաղություն արեք միմյանս։ Արդարև առաստված մեր հավատի դրսևորումն են խաղաղության ուղված մեր քայլերը, քանզի հավատն ինքը մարդու խաղաղության ուղտն է Աստուծո հետ։ Խաղաղությունը կարող է արգասիքներ բերել եւ հարատեվել արդարության գործադրմամբ։ Պարտադրված խաղաղությունը առանց արդարության բարիքի փոխարեն ցավ ու տառապանք է ծնում, ատելություն ու թշնամանք բերում մարդկային կյանքում։ Չնայած ազատության ու խաղաղության անհրաժեշտության համընդհանուր գիտակցումին ու ձգտումին, աշխարհում առ այսօր հաղթարված չեն բռնությունները, պատերազմները, էթնիկ ազգամիչյան ատելությունը և դրանց հիմքի վրա իրագործվող աշխարհավեր ոճրագործությունները։ Ավելին, այդպիսի գործողությունները շարունակվում են իրականացվել արդիական նորագույն գիտատեխնիկական նվաճումների և միջոցների օգտագործմամբ։ Անհատի և ազգերի ազատության ու խաղաղության նկատմամբ ատելության և անհանդուրժողության դրսևորումների մարդկությունը բախվել է բազմիցս։ Մեր ժողովուրդը իր պատմության ընթացքում ևս կրել է ազատության ոտնահարման և էթնիկ ատելության հետևանքները։ Մեր ժողովրդի կյանքում այդպիսի ողբերգական իրադարձություններ տեղի ունեցան 20-րդ դարասկզբին, երբ Օսմանյան կայսրությունում 1,5 միլիոն հայեր զոհ դարձան ցեղասպանության և հայ ժողովուրդը մեծագույն կորստի վիշտը կրեց, զրկվելով նաև իր պատմական հայրենիքից։ Մարդկության պատմության առաջին ցեղասպանության հանդեպ անդարբերությունն ու իրավական միջոցների կիրառման հապաղումը բերեցին այլ ցեղասպանությունների և մարդկության դեմ հանցագործությունների, որոնց ցավալի հետևանքներից էին անցյալ դարի գեսերին իրագործված հոլոքոստը, 20-րդ դարավերջում Կամբոջայի, Ռուանդայի, Դարֆուրի ցեղասպանությունները և այլն։ Նման ցավալի իրադարձությունների բախվեցինք բոլորովին վերջերս, երբ Արցախում բնակվող մեր ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի կողմից լայնածավալ պատերազմ սանձազերծվեց։ Ռազմական գործողությունների ընթացքում, որում ներգրավված էին թուրքական զինված ուժեր, միջազգային ահաբեկչական խմբավորումներ, նաև խաղաղ բնակավայրերի և ժողովրդի դեմ գործածվեցին ֆոսֆորային և արգելված այլ զինատեսակներ։ Այդ ողբերգական իրադարձությունների հետևանքով զոհվեցին ու հաշմանդամ դարձան հազարավոր անձեր, ավերվեցին բնակավայրեր, տասնյակ հազարավոր ընտանիքներ դարձան գաղթականներ, շատեր ինչպես զինվորականների, այնպես էլ խաղաղ բնակչության շրջանից, անգամ ռազմական գործողություններից հետո գերեվարվեցին։ Եվ մինչ այսօր Ադրբեջանում պահվում են դաժան պայմաններում, միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումներով։ Հայ ռազմագերիների ազատ արձակման և կրոնամշակութային արժեքների պահպանության ուղղությամբ կատարված աշխատանքի համար ցանկանում ենք ևս մեկ անգամ մեր գնահատանքը և շնորհակալությունը հայտնել միջազգային ու միջերկրական բոլոր կազմակերպություններին և այստեղ ներկա ձեզ ամենքիդ։ Պատերազմի օրերին սրբավայրերի ռմբակոծությունը և ավերումը, որի դրսևորումները եղան նաև պատերազմից հետո, վկայում են Արցախից հայկական հետքը ջնջելու Ադրբեջանի քաղաքականության մասին, Ինչպես որ 2003 թվականին հիմնապես ոչնչացվեցին Ջուղայի հայկական գերեզմանոցի ավելի քան 6000 խաչքարեր եւ տարածքը վերածվեց հրաձգարանի։ Դեռևս թարմ են հիշողությունները, թե պատերազմական գործողությունների հետևանքով վերջին տասնամյակներին ինչպիսի մշակութային կոթողների ավերածություններ տեղի ունեցան Աֆղանստանում, Իրաքում, Սիրիայում և Եգիպտոսում և այլուր։ Այս առումով խիստ անհրաժեշտ են միջազգային հանրության և համապատասխան կազմակերպությունների միահամուռ ջանքերը, կանխելու մշակութային եղեռնը, ապահովելու կրոնական և մշակութային հուշարձանների պահպանությունը։ Հրամայական է Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձագիտական առաքելության կողմից հայկական մշակութային ժառանգության վիճակի գնահատումը, որին ամեն կերպ խոչընդոտում է Ադրբեջանը։ Ի հավելումը նշենք, որ Մոսկվայի և համայն Ռուսիա ամենապատիվ Կիրիլ Պատրիարքի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Տյար Վլադիմիր Պուտինի ռուսական խաղաղապահ ուժերի ջանքերով հնարավոր եղավ ապահովել Դադիվանքի պատմական մեր հնագույն սրբավայրի կենսագործունեությունը, որտեղ այսօր 6 վանականներ իրենց հոգևոր ծառայությունն են իրականացնում։ Սիրելիներ, հայ ժողովուրդը և հայոց եկեղեցին դարեր ի վեր պատմական հանգամանքների բերումով և հատկապես հայոց ցեղասպանության հետևանքով ապրել և շարունակում են ապրել աշխարհի գրեթե բոլոր աշխարհամասերում, ամենատարբեր կրոնամշակութային միջավայրերում, խաղաղ համակեցությամբ բնակվելով իսլամական, բուդդիստական, հինդուիստական, հուդայական, քրիստոնեական հարևանությունների հետ, լավագույն վկայությունը բերելով աշխարհում կրոնների երկխոսության և խաղաղ համակեցության։ Կրոնի ազատությունը այսօր էլ գերակա սկզբունք է։ Այն ամրագրված և երաշխավորված է միջազգային հիմնարար հռչակագրերով, պայմանագրերով, ժողովրդավարական երկրների սահմանադրություններով և օրենքներով։ Կրոնական ազատության գաղափարը սակայն հաճախ իրագործվում է խղճի ու դավանանքի համամարտկային արժեքների ներքո քողարկվող կրոնական ազատության չարաշահումով։ Ակնհայտ է, որ դավանանքի ազատության իրավունքի շղարշի տակ ներկայիս ձևավորվում և գործունեություն են ծավալում կրոնական նորօրյա տոտալիտար աղաններ, որոնք խեղելով մարդկանց հոգևոր և հոգեկան վիճակը, քայքայիչ գործունեությամբ պառակտում են մտցնում ընտանիքներում, հասարակության կյանքում, ցնամանք սերմանում ավանդական կրոնական կառույցների նկատմամբ։ Այս առումով ևս պետք է ամեն ջանքներ դնել, որպեսզի կրոնական ազատության գաղափարները չարիքի պատրվակ չդառնան, այլ ծառայեն մարդկանց, հասարակությունների և ժողովուրդների բարօրությանն ու լուսավոր գալիքին, ամրապնդեն արդեն կես դարից ավելի զարգացող միջեգեհեցական եղբայրության ու համագործակցության ոգին, ծառայեն համընդհանուր քրիստոնեական վկայությանն աշխարհում։ Համաժողովի հարգարժան մասնակիցներ, առ Աստված աղոթքով վերստին մեր օրհնությունն ենք բերում ամենքիդ և ողջունում ձեր ներկայությունը մայրաթոռ Սուրբ Էջմիածնում։ Մաղթում ենք, որ աշխարհի տարբեր երկրների ժամանած կրոնական առաջնորդների, եկեղեցականների, առաջատար գիտնականների ու փորձագետների կողմից ներկայացվող զեկույցները և արգասավոր քննարկումները բարի նպաստ լինեն աշխարհում ազատության և խաղաղության ամրապնդմանը։ Սուրբ Հոգու առաջնորդությունն ենք հայցում ձեզ և արդյունավոր ընթացք մաղթում համաժողովի աշխատանքներին բարին ընձես Վեհապար Հայրապետին և համաժողովի մասնակիցներին ուղված ողջույնի խոսքով հանդես եկան քրիստոնեական եկեղեցիների և եկեղեցական կառույցների ներկայացուցիչները։ Նրանք արձագանքել են Սուրբ Էջմիածնի կոչին, ձայն բարձրացնելու, հանուն սրբավայրերի և հոգևոր մշակութային հուշարձանների պահպանության։ Ադրբեջանի տիրապետության տակ անցած արցախյան տարածքներում բղթման և ֆիզիկական ոչնչացման են դատապարտված հարյուրավոր պաշտամունքային վայրեր։ All the churches and all the religions are linked. Բոլոր եկեղեցիները և կրոնները կապակցված են և պետք է համերաշխ լինեն, Ուսուսի տված, մեկս բոլորի համար, բոլորս մեկի։ Եվրոպական եկեղեցիների համաժողովը ներկայումս Եվրահանձնաժողովի մանդատով մշակում է ծրագիր, որը կարող են կոչել սրբավայրերի պահպանության ծրագիր։ Մենք կարող ենք հայ եկեղեցուն աջակցություն ցուցաբերել, ծանոթացնելով այդ ծրագրին։ Աջակցության մի տեսակ է նաև այն, որ կարող ենք Եվրոպայում մարդկանց ուշադրությունը կենտրոնացնել Արցախյան իրավիճակին։ Մենք կարող ենք նաև հաշվի առնելով մեր կապերը եվրոպացի քաղաքական գործիչների հետ, կապեր ստեղծել նաև հանուն ձեր շահերի պաշտպանության։ We are happy here to be. Շատ ուրախ ենք այստեղ գտնվել եւ մեր աջակցությունը հայտնել հայ եկեղեցուն ու ժողովրդին։ Հայ եւ ասորի ժողովուրդները միշտ բարեկամներ են եղել դժվարին եւ վճռորոշ ժամանակներում։ Հաջողություն եք մաղթում համաժողովին։ It is important to be all together. Կարևոր էր այստեղ հավաքվել։ Մեզ բոլորից վերաբերող խնդիրների լուծումները գտնելու համար։ Հոգևոր հուշարձանները հատկապես կարևոր են ժողովուրդների ինքնության համար։ Այս համաժողովի խնդիրներից մեկն է գտնել, թե ինչպես արտացոլել դա միջազգային իրավունքի մեջ։ Ինչպես կարող ենք հարգել միջազգային իրավունքը։ Որպես կրոնական կազմակերպություն ինչպես ուժեղացնենք իրավունքը ամրացնելու հոգևոր հուշարձանների պահպանությանն ուղղված ջանքերը։ Կրոնի ազատությունն ու խաղաղությունը կարևոր բաղադրիչներ են։ Մեկտեղում հավաքվելով մենք քննարկում ենք, թե ինչպես միասին նպաստել մեծագույն մարդկային արժեքների պահպանությանը։ Such great human values altogether. Bring the greetings of Pope Francis, who is. Հռոմի Ֆրանցիսկոս Պապի ողջույններն են բերել։ Համաժողովի ձևաչափը շատ կարևոր է։ Ամեն անգամ հավաքվելու հնարավորություն ունենալով կարողանում ենք առաջ գնալու քայլեր ձեռնարկել։ Երկխոսությունը կարևոր է կյանքի բոլոր հանգամանքներում, բայց հատկապես հակամարտությունների ժամանակ։ Դրա համար էլ չնայած համավարակի հարուսած խոչընդոտների հավաքվել ենք այստեղ։ Մի քանի օր առաջ Պապական առաքելական նվիրակություն է հաստատվել Երևանում։ Սա մեր կողմից շատ կոնկրետ ազդանշան է աշխարհի երկրներին և կրոնական միջազգային կառույցներին, որ պետք է ուշադրություն դարձնել Հայաստանին և այն հարցերին, որ Հայաստանն ուղղում է աշխարհին։ Օրենքի տեսակետից ոտնահարվում են նաև հայ հավատացյալների կրոնական իրավունքներն ու ազատությունները, որոնք զրկված են սրբավայրեր այցելելու հնարավորությունից։ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը թվարկեց հոգևոր մշակութային կառույցները, որոնք 20 թվականի պատերազմի ընթացքում ոչ միայն թիրախավորվել են, այլև հետագայում վանդալիզմի ենթարկվել։ Նաև գերիների հանդեպ բռնության և անմարդկային վերաբերմունքի դեպքեր նշեց։ Թե մարդիկ, թե հուշարձանները վտանգված են Ադրբեջանում։ Արման Թաթոյանը կարևորեց հայ եկեղեցու դերը մարդու իրավունքների պաշտպանության առումով և խորին շնորհակալություն հայտնեց հայ եկեղեցու գահակալին, հանուն կրոնական ազատությունների, ինքնության պահպանման և խաղաղության արված անխոնջ ջանքերի համար։ Ադրբեջանական իշխանությունների ցեղասպան քաղաքականությունը ոչ միայն էթնիկ հիմքեր ունի, այլև կրոնական։ Օրինակ, ես երեկ հրապարակեցի մի քանի փաստերից, երբ մեր գերիների հայ գերիների իրավունքների կոպիտ խախտմամբ նրանցից եղել են դեպքեր, վերցրել են խաչերը, ցուցադրաբար, նրանց աչքի առաջ կոտրել, նետել աղբարկը, բայց հետո ցուցադրական նպատակներով լրագրողների առաջ տարել են մեկին հատուկ հիգիենիկ, այսպես միջոցներ են տվել, որպեսզի սափրվի, լոգանք ընդունվի, որտեղ միջև չէին թույլ տալիս, եւ եկեղեցիներից տարել են եկեղեցու մոտ ու լրագրողների առաջ հարցազրույց վեցնել ցույց տալով իբր թե հարգում են։ Կրոնական երկխոսությունը շատ կարեւոր է։ Այդ թվում նաեւ հակամարտությունների կարգավորման գործում։ Ինչի, որովհետեւ նրանք թույլ են տալիս Այդ շփումները, այդ երկխոսությունը կարծրատիպեր է ջարդել, մեկը մյուսի հետ շփվել եւ ի վերջո ճշմարտությունը ներկայացնել աշխարհին։ Հայ առաքելական եկեղեցին վեհապար տիրոջ գլխավորությամբ մեծ աշխատանք է տանում այս ուղղությամբ եւ ոչ միայն միշտ հատուկ ուշադրության կենտրոնում է պահում Արցախը։ Եվ սա արժանի է ամենաբարձր գնահատանքի։ Երկօրյա համաժողովի նիստերի ընթացքում ելույթները եւ քննարկումները շարունակվելու են։ Հոգեվոր մշակութային ժառանգության պահպանման ոլորտի մասնագետները եւ կառույցները համատեղ փորձելու են լուծումներ առաջարկել։ Հերմինե Հակոբյան, Զարաղազարյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։